Լավ, ասեմ իմանաք, տուպոյ հիբյոմատներ, մեկա դուք կյանքում չեք ֆայմի։ Հիմա եթե ես ամեն ինչը թողեք մի կողմ, քրեական մեղադրանք ներկայացնեք Լևոն Տեր-Պետրոսյանին 95-96 թվերի այդ ընտրությունների ժամանակ համ խորհրդարանական, համ նախագահական ընտրությունները կեղծելու մեջ, նախագահականը հատկապես, ուրեմն այդ սահմանադրական կարգի տապալման, այդ գործի մեջ մեղադրվումա ավտոմատ ռոբիկնել, որպես դրան համամեղսակից, Ղարաբաղից գալիս նշանակվումա այդ կոմբինացիայի մեջ վարչապետ ու հակասահմանադրորեն դառնումա նախագահ հեղաշրջումով, ու Սերժիկը որպես ԿԳԲ-ի շեֆ իրենքն էլ այդ գործի մեջ փակվում են բերդում, դրանից հետո ամեն մեկի վրա 800 հատ հոդված գալիս 91 թվի ընտրությունների կեղծելուց, Գերագույն Սովետի ընտրությունների կեղծելուց սկսած, մինչև այ հենց այս վարքյան գործած բոլոր հանցագործությունները սենց ավտոմատ ավելանում են, և այդ գործի մեջ նաև պատժվում են, եթե ոչ չեն բացահայտվում, համենայն դեպս պատժվում են հոկտեմբերի 27-ի, մարտի 1-ի մուտիլովչիկները, չնայած կբացահայտվեն նաև, այ էսա ձևը, հայվանդ։